Իտալիայում մեծ հեղինակություն վայելող La Repubblica Պարբերականը Մխիթարյանի հետ հարցազրույցը սկսեց մեր ֆուտբոլիստի համար ամենացավալի հարցից. Ինչ է նշանակում ապրել պատերազմող երկրում ու սեփական աչքերով ակնատես լինել երկու պատերազմի։ Մխիթարյանի խոսքով քչերն են հասկանում դա, որովհետև չեն հայտնվել նման իրավիճակում։ Հենրիկը ֆուտբոլային հանրությունից աջակցություն ակնկալում էր, սակայն այստեղ կա մի նրբություն։ Երբ պատերազմը սկսվեց, ինձ խնդրեցին տարբեր ֆուտբոլիստների դիմել Հայաստանին աջակցող հայտարարություններ կատարելու համար, բայց ես դեմ էի դրան։ Ես ինքս հայտարարություն արեցի ու կոչով ամբողջ աշխարհին, ոչ թե անհատապես։ Կարևոր էր արտնացնել աշխարհին, որ ինչ որ մեկը լսի մեր ձայնը, շատերը նախընտրեցին չմիջամտել, բայց Ադրբեջանում հիմա կան հայ գերիներ, որոնց գողացել են իրենց ընտանիքներից, դա է ամենացավալին։ Մխիթարյանը ասում է, որ այս պահին քաղաքական հայացքները էական չեն, կարևորը Հայաստանին օգնելն է։ Մեր երկրի կողքին կանգնել են Իտալիայի կառավարությունն ու Ռոմա ֆուտբոլային ակումբը։ Ես շնորհակալ եմ Իտալիայի կառավարության աջակցության համար եւ փոխվարչապետ Մատեո Սալվինիի, նույնիսկ եթե համաձայն չեմ նրա քաղաքական հայացքների հետ։ Փայլուն նախաձեռնությամբ հանդես եկավ նաեւ Ռոման։ Ակումբս տեսավ մարդկանց տառապանքը եւ որոշեց օգնություն ցուցաբերել։ Միշտ երախտապարտ կլինեմ Ռոմային։ Զրույցի երկրորդ հատվածը զուտ ֆուտբոլային էր, Մխիթարյանը նշեց, որ մանկության տարիներին շատ թիմերի շապիկներ է ունեցել, բայց 10-12 տարեկանից երկրպագում է Արսենալին, որի կազմում խաղալը եղել է նրա երազանքը։ Մխիթարյանն անկեղծացավ, որ Հռոմում նա նորից զգում է իր խաղը, դա լավ թիմակիցների ու գլխավորապես որակյալ մասնագետի հետ աշխատելու շնորհիվ է։ Նոր տակտիկան մեզ ավելի մեծ վստահություն է հաղորդել, ովքեր դիտել են մեր խաղը կհասկանան, թե ինչպես ենք խաղում, կտեսնեն, որ ամեն ինչ միասին ենք անում, բայց ընդգծեն, որ մարզիչը բոլորից լավ է հասկանում, հարկավոր է փոխել խաղավոճը, թե ոչ։ Նոր պայմանագրի թեման Մխիթարյանը շրջանցեց ու ասաց, որ պատրաստվում է Լացիոյի հետ դերբին, որն առաջինն է լինելու նրա համար։ Թեպետ նա երբեք չի խաղացել արծիվների դեմ, սակայն լսել է թիմակիցների մոտիվացնող զրույցները։ Վերջում լրագրողն ափսոսանք հայտնեց, որ երկրպագունները տրիբունաներում չեն երգի Ալբանոյի Ֆելիչիտա երգը, որի բառերը նրանք փոխել են հանուն Մխիթարյանի։ Մխիթարյանն ասում է, որ դերբիից առաջ խոսքերը հարկավոր չեն դրա նշանակությունը հասկանալու համար։ Կռվին Հենոն պատրաստ է։ Դերբի Դելա Կապիտալը ուղիղ հեռարձակում կարող է դիտել ուր փաթորը 23:45-ին Armenia TV-ի եթերում ու Armenia Premium-ով։ Ռոբերտ Գասպարյան, ժամը լրատվական։